Բարձր սիրելի հայրենիքներ, բարձր քույրեր ու եղբայրներ։ Ամբողջ 5-րդ շրջանը մենք խոսեցինք մերձավոր արևելքի մասին, նշեցինք առանձին կրոնական, ազգային, ուրեմն խնդիրներ, իհարկե ասել, թե ամբողջությամբ դա ներկայացվեց, սուտ կլինի, որտեղ այնտեղ կան բազմաթիվ խնդիրներ, սկսած նավթի գոյությունը, սկսած այն, որ տարբեր ինֆորմացիոն էներգետիկ դաշտեր այնտեղ գոյություն ունեն, որոնք մշտապես գտնվում են պայքարի մեջ, որի հետևանքով էլ բավականին բարդ աշխարհաճանաչողական դաշտ է ձևավորված, բայց բնական է, որ գոնե անհրաժեշտ է խոսել, թե իրենից ինչ է ներկայացնում իսլամը, մուսուլմանությունը և առավել ևս այսպես կոչված ֆունդամենտալ իսլամը, որի մասին էլ այսօր կխոսենք։ Ուրեմն, դրանից առաջ ես ուզում եմ խոսել մի բանի մասին։ Ուրեմն, բազմաթիվ անգամներ, ուրեմն, համացանցում առանձին մտածող մարդկանց մեջ սկսվում է վեճ, արդյոք օրինակի համար գոյությունի Պետրոս առաջինի կտակ, որը Ռուսաստանը մշտապես ժխտել է արդեն 1725 թվականից սկսված, կամ թե չէ գոյություն ունի Դալեսի ծրագիրը, կամ թե չէ այդ Սիոնի իմաստունների արձանագրությունը ճշմարիտ է, թե ոչ, բերվում են փաստեր, հակափաստեր։ Ես խորհուրդ կտամ մի բան, մի փնտրեք ոչ դրանց սկզբնաղբյուրները, ոչ այլ, այլ նայեք, արդյոք, ասենք Պետրոսի կտակը իրականանում է, թե ոչ։ Հասարակ մի բան, Պետրոսը իր կտակում գրել էր ռուս-հայկական հարաբերությունների մասին, խոսել էր, որ հայերին անհրաժեշտ է գուրգուրել, հայերին անհրաժեշտ է տեղ տալ, որ հայերի հարստանալով կհարստանա Հայաստանը, դրա մասին Միչալոս Պուտինը նաև նշեց Պետրոսի խոսքերը, Ռուսաստանի հայկական համայնքի առաջին համագումարում մոռացավ, որ ֆրանսիացիները, որոնք պնդում են, որ այդ կտակը գողացել են, գրում են նաև շարունակությունը, բայց երբեք թույլ չտաք հայերին կազմել 40%-ից ավել ռուսական կայսրության տարածքում, հատկապես հարավում, այլ դեպքում վտանգվում է ռուսական կայսրությունը։ Արդյոք Ռուսաստանը նայեք այդ ուրեմն պատգամը խախտում է, թե շարունակում է իրականացնել, կամ թե չէ, ինչ կապ ունի Դալեսը գրել այդ, թե ինչպես քանդել ԽՍՀՄ-ը և ընդհանրապես պետությունները։ Կարևորն այն է, որ նրա գրածները փաստորեն կետ առ կետ իրականացվել է ԽՍՀՄ-ը քանդվելուց, և հիմա Հայաստանի Հանրապետության դեմ նույն կետերը մեկ առ մեկ իրականացվում է։ Էլ չեմ խոսում Սիոնի արձանագրությունների մասին, որոնք ասում են, որ 1935 թվականին է գրվել, չի գրվել, բայց միևնույն է իրականացվում են դրանք, ի՞նչ կապ ունի դրանք, ինչ որ մի հանճարեղ մարդ հնարելը, թե իրականում այդ փաստաթղթերը ճիշտ են։ Կարևորն այն է, որ դրանք կյանքի են կոչում, սա ընդհանուր առմամբ։ Այժմ ես ուզում եմ խոսեմ ողջ Եվրազիայի և դրա կենտրոն հանդիսացող մերձավոր արևելքի մասին, և ուզում եմ սկսել մի մարդու մասին խոսելով, որի մասին մենք բավականին մանրամասն գրել ենք մեր աշխարհաճանաչման 4-րդ գրքի առաջին մասում, որից հետո որոշ բաներ նաև տպագրվեցին համացանցում։ Դա
Richard Nikolaus Udenhoff Kalegirn է։ Մի մարդ, որը առաջ կասեց Եվրազիական միության, Եվրազիական ժողովրդի գաղափարը։ Այս մարդը հպարտանում է, որ 1920-ական թվականների սկզբին, ուրեմն Ռոթշիլդը նամակ է ուղարկել նրան, գրելով, որ շատ հետաքրված է նրա գաղափարներով, և նրան է ուղարկում 60,000 գերմանական մարկ ոսկով, որպեսզի նրա գաղափարները տարածվեն և պատրաստ է ամեն ինչով աջակցել նրան։ Ինչ էր այս մարդու, ուրեմն, գաղափարները և ինչ էր նա ձգտում։ Նա գտնում է, որ աշխարհի և հատկապես Եվրազիայի ողբերգությունը կայանում է նրանում, որ Եվրազիան մասնատված է առանձին ազգերի, մասնատված է առանձին պետությունների և անհրաժեշտ է միավորել դրանք, որի համար է անհրաժեշտ է համամարդկային արժեքների անվան տակ ոչնչացնել իրական ազգային արժեքները, բարոյականության նորմերը, որոնցով արժևորվում է ինչպես անհատը, այնպես էլ առանձին էթնոսը։ Մյուս կետով, հաջորդ քայլը տարբեր բնավորության, տրամաբանություն, աշխարհընկալում ունեցող ազգերի փոխարեն ստեղծել Եվրազիա աֆրիկյան ռասը, որը իր արտաքին տեսքով նման կլինի հին եգիպտացու։ Եվ երբ որ մենք նայում ենք, սա գրվել է 1920-ական թվականներին, մենք տեսնում ենք, որ անհրաժեշտ է ըստ նրա, ուրեմն, անպատճառ տարածվելու են կրոնական արճակատումներ և ամենահնարավոր նոր օջախներ են դառնալու Թուրքիան, Կովկասը, Ռուսաստանը, Միջին Ասիան, Պակիստանը, Հնդկաստանը, փախստականների քանակի ավելացման հետ միասին քաղաքակրթությունների միջև թշնամանքն ու հակամարտությունը պետք է տեղափոխել Եվրոպա, ստեղծել արյունահեղ պատերազմներ և այլն, և այլն, և ի վերջո ըստ այս Կալերգինի անհրաժեշտ է, որ ձևավորվի Եվրազիական միություն, որին կղեկավարեն նոր ազնվականությունը, ես մի անգամ ասեցի, որ նոր ազնվականություն ասելով նկատի ունեն սև ազնվականությունը, որը ձևավորվել է, ուրեմն, Իսպանիայից արերես քրիստոնություն ընդունած եվրեիներից և Վենետիկի արևտրականությունից, որոնք դարձան այժմյան համաշխարային կենտրոնի, համաշխարային կառավարության հիմքը։ Եվ գտնում է, որ պետք է Եվրազիան կառավարեն այս եվրեիները, նրա բացատրելով եվրեիներն ի տարբերություն մյուս էթնիկ խմբավորումների միավորված են ոչ թե ուրեմն արյունակցական կապերի, այլ կրոնական գաղափարախոսության շուրջը, որը իբր նրանց տալիս է առավելություն և ուրեմն մեր ասած նոր ազնվականության, և դրա իդեալը համարվում էր Տրոցկի Լենին կապը, Տրոցկին որպես եվրեականության ներկայացուցիչ, իսկ Լենինը, որի միայն հայրն էր ստացել ազնվականի կոչում, այսինքն նոր ազնվականության ներկայացուցիչ էր Լենինը, որ այս սրանց միությունը պետք է դառնա հիմքը այն ապագա միանձնյա կառավարման, որը ուրեմն ձևավորվել էր խորհրդային միությունում բոլշևիկյան այդ տերորի հեղափոխության շնորհիվ։ Բայց ինչ կապ ունի սա մեր ասած մերձավոր արևելքի և ֆունդամենտալ իսլամի հետ։ Պարզվում է, որ անմիջական։
Ուրեմն ես նույնիսկ չեմ փորձի մեկնաբանել, կբերեմ միայն փաստեր։ Ուրեմն 1980-ական թվականներին խորհրդային միությունը նորից հիշեց, այսպես ասած, պերմանենտ հեղափոխության մասին, որը առաջ էր քաշել Լենինն ու Տրոցկին, ըստ որի հեղափոխությունը պետք է հարձակվի, գրավի նոր տարածքներ, այնտեղ նորից այդ բնակչությանը մոբիլիզացնի և նորից հարձակվի հարձակման։ Սա շարունակական հեղափոխության տեսություն է, միջալոց նախորդ մեր զրույցի ժամանակ, երբ որ մենք խոսում ենք քրիստոնեության մասին, այդ քրիստոնեությունը հենց ուզում էր այդ պերմանենտ քրիստոնեության տարածումը բանանել, իրականացնել, իրենց բախտը չբերեց, նրանք դեմ առան մեկ Սասանյան Պարսկաստանի խիստ դիմադրությանը, մյուս կողմից Հյուսային Կովկասի մաքսուդների ուրեմն դիմադրությանը, որոնք սպանեցին Գրիգոր Էլեկտրիկի թոռանը և հարշավեցին Հայաստանի վրա, գիտեք, սանեսանը, նաև Հայաստանի նախարարների սկսած ապստամբությունները թույլ չտվեց այդ պերմանենտ հեղափոխությանը և այլն, բայց դա թողնենք։ Հիմա ուրեմն այդ ժամանակներից նորից առաջ մղվեց պերմանենտ հեղափոխության գաղափարը, բայց հենց ուրեմն մուսուլման անդամները, ասենք Գելդար Ալիևն էր դրա կարկառու ներկայացուցիչը, առաջ քաշեցին այն գաղափարը, որ մարքսիզմը արևելքի համար բավականին անհասկանալի է և անհրաժեշտ է սոցիալիզմին, մարքսիզմի տեսությանը տալ կրոնական արտահայտման ձև։ Եվ այս գաղափարը մեծ տարածում ստացավ և ովքեր տարիքով մեծ են և հետաքրում են այդ ժամանակա քաղաքական մտքով, հավանական է իրենց ձեռք ընկած կլինի գրքեր, որտեղ խոսում են իսլամի, քրիստոնության և մարքսիզմի, սոցիալիզմի ընդհանրությունների մասին, որ զուգահեռներ էր անցկացվում կրոնը, ուրեմն սոցիալիզմի հետ։ Եվ ասեմ ձեզ, ազգային անվտանգությունը, այսինքն այն ժամանակ ԿԳԲ-ն, ուրեմն բավականին քայլեր արեց 1978 թվականին Իրանում իսլամական հեղափոխությունը իրականացնելու համար։ Գուցե որոշ մարդիկ հիշեն, թե խորհրդային միությունը ինչպիսի մեծ տոնակատարություն էր, երբ որ 1978 թվականի հունվարին իսլամիստները, կներեք, ժամանակ իսլամիստներ չէին, մուսուլմանները Ալաթոյա Խոմենու հետ վերցրեցին իշխանությունը, թվում էր խորհրդային միությանը, որ ամեն ինչը վсё ևս ունեն 16-րդ խորհրդային հանրապետությունը, մի քիչ ուրիշ ձևով, բայց միևնույն է խորհրդային է։ Բայց մի քանի ամիս հետո հոգևոր առաջնորդը հայտարարեց, որ ինչպես Ամերիկան է շեյթանի ծնունդ, այնպես էլ խորհրդային միությունը, նույնիսկ նամակ գրեց Բրեժնևին, նրան խորհուրդ տալով այդ կեղծ տեսությունները թողել և ընդունել իսլամը, խորհրդային միությունը դարձնել իսլամական հանրապետությունների միություն։ Թվում է այս ողբերգական միջադեպը պետք է խելքի բերեր, ու խորհրդային միության համար ողբերգական, և ուրեմն այլևս չխառնվեին մուսուլմանների գործերին, բայց մենք տեսնում ենք, որ ոչ, խորհրդային միությունից արվելի վերև կանգնած ուժերը ամեն ինչ անում էին, որպեսզի մեր ասած գալերգինի ծրագիրն իրականանա։ Պատկերացրեք, 1900 թվականների սկզբից 8-9 թվականից հետո Աֆղանստանը իր համար խաղաղ ապրում էր, մարդիկ չամիչ էին արտահանում, մի քիչ է պլան էին ցանում, օռում էին, նորմալ էր, նորմալ երկիր էր, միջին Ասիայի մակարդակով, և այնտեղ մեծ տարբերություն չկար ուզբեկների կամ ասենք թե խազարների և այլների միջև,
Բայց չէ, անհրաժեշտ էր, որպեսզի այդ կենտրոնը, այդ բունը, որը երբեք չէր ընդունել օտարի լուծ, հանեին ոտքի։ Եվ երբ որ հիմա կարդում եք խորհրդային միության ղեկավարների գրած նամակները, ուրեմն ուղարկված հեռագրերը, հուշերը, ուղարկի զարմանալի է, ոչ մեկը Բրեժնևից սկսած մինչև ներքև ոչ մեկը չի պատկերացրել, թե ինչի են գնում, երբ որ որոշվում է մի փոքրիկ, ուրեմն խորհրդատուների, զինվորական խորհրդատուների խումբ ուղարկել Աղվանստան այն պատճառով, որ ինչ որ մեկը կազմակերպված Տաշկենտից հեռագիր է ուղարկում, խնդրում է, որ Աղվանստանում սոցիալիստական հեղափոխություն է եղել և օգնություն է խնդրում։ Եվ խորհրդային միության ղեկավարները իրենք էլ չհասկացան, թե ոնց եղավ, որ աստիճանաբար խորհրդային բանակը հայտնվեց Աղվանստանում և սկսվեցին այլունահեղ բախումներ։ Եթե որևէ մեկին թվում է, թե ամերիկացիները հասկացան, թե ինչ արեցին, երբ որ սկսեցին այնտեղ իսլամը բարձրացնել, ձևավորել ֆունդամենտալ, ագրեսիվ մուսուլմանների, ուրեմն դուք ոչինչ չեք իմանում, նույնիսկ ԱՄՆ-ի ղեկավարությունը իրենք չհասկացան, հանուն դեմոկրատիա ինչպես բարձրացրեցին, հանեցին տեղաշորից մուսուլմաններին։ Դրանից հետո խորհրդային միության զորքերը դուրս եկան և խմորումները իհարկե գնում էին Աղվանստան, բայց միևնույն է, այդ իսլամիստները չէին զգում առաջին հերթին իրենց ներքին ուժը և երկրորդ հերթին չկար ընդհանուր թշնամանք այլ դավանանքի ներկայացուցիչների մեջ, կար որոշակի թշնամանք, նաև նույնիսկ հարգանք խորհրդային ժողովրդների նկատմամբ, նույնիսկ կար հարգանք, և անհրաժեշտ էր, դա ավելի բորբոք էր, սրա համար էր, որ տեղի ունեցավ Սուդանում պրովոկացիա, բայց դա էլ չկարողացավ իսլամիստներին հանել ոտքի, այս սրա համար էր կազմակերպված այդ քույր շենքերի պայթեցումը, պլանավորած ԱՄՆ-ի առանձին ծառայությունների կողմից, և դրա կապելը աֆղանական այսպես կոչված մոջահիդների հետ, և ամերիկյան զորքերի մուտքը Աղվանստան։ Այսինքն ամեն ինչ արվեց, ամեն ինչ, որպեսզի մուսուլմանությանը հանեին ոտքի։ Եթե որևէ մեկը 70-ական թվականներին լիներ արաբական երկրներում, ամենաշատը կզարմանար նրանց հանգստությունից, նույնիսկ կարելի ասել անտարբերության հասնող հանգստությունից, պարզապես իրենց համար հանգիստ ապրելու, բոլորի հետ լեզու գտնելու ցանկությունից, բայց վերջնականում արաբական գարունը կարողացավ դրանց ոտքի հանել։ Ես միշտ եմ ասել, ամենասարսափելի բանը, երբ որ թամբալ մարդկանց ձեռքը տրվում է զենք, մարդ, որը չի ուզում աշխատել և կռիվ մտնելով հասկանում է մի բան, ինքը մեկ օրում կարող է թալանել շատ ավելի, քան մեկ տարում կարող է աշխատել։ Այ հիմա մենք կներեք, մենք չէ, այդ եվրոպային հրահրողները հասել են դրա, Աֆղանստանում ձևավորվել է արդեն երկու սերնդից ավել մարդիկ, որոնք գիտեն, թե ինչ կան լավ հեշտ է մարդասպանությամբ թալանով հարստանալ։ Արաբական աշխարհը նորից շարունակվում է հրահրվել այդ կրոնական թշնամանքով, թալանելի մոլուցքով
Եվ բոլորի նպատակը մեկն է. Կալերգինի ծրագրի իրականացում։ Եվ այս ամբողջում մեծ տեղ է տրված Հայաստանին։ Ամեն ինչ անելու են, որ հայերը ներքաշվեն։ Այս ամբողջ կրոնական ազգամիչան թշնամանքի դաշտին։ Սա մենք պետք է շատ լավ իմանանք եւ ամեն ինչ անենք, որպեսզի մենք չգնանք Դալեսի, այդ Սիոնի իմաստունների գծած ճանապարհ, որի միակ ճանապարհը սա է։ Մենք պետք է մտածենք մեր մասին, մենք պետք է գործենք միայն մեր շահերից, թողնենք դուրս բոլորին, իրենք թող իրանց յուղի մեջ տապակվեն։ Մենք կարող ենք բոլորի հետ համագործակցել, բոլորի հետ ունենալ լավ հարաբերություններ, ելնելով միայն մեր շահերից։ Եվ մեր շահը մեկն է, մեկ ազգ, մեկ հայրենիք, հայրենիքը Արարչի կողմից է մեզ տրված 420 000 քառակուսի կիլոմետր մեծ հայք, Կիլիկիա, Կապատովկիա, հյուսիսային միջակետ, ով չի ուզում, ուրեմն ոչ թե մեզ է դեմ, այլ Արարչ։ Մենք պետք է գնանք Արարչի գծած ծրագրը։ Ցտեսություն ձեզ, հաջորդ անգամ ես պետք է պատասխանեմ հարցերին, արդեն եկել են հարցեր, եթե կան հետաքրքրող հարցեր, հատկապես 5-րդ շրջանի վերաբերյալ, խնդրում եմ ուղարկեք, որ հաջորդ անգամ ես պատասխանեմ ձեր հարցերին։ Ցտեսություն ձեզ։